Եթերում Սուրյանքյունն է, որի նպատակը արդարության բացահայտումն է, որովհետև լավ է արդար գործի ծառը լինել, քան անարդարի տեր։ Ես Վահե Ղազարյանս և Սուրյանքյան ստեղծագործական խումբը բարի ուշ երեկո ենք մաղթում ձեզ։ Այն, ինչին ականատես ենք Երևանում վերջին 1.5 ամսում, այլ կերպ քան խայտառակություն չես անվանի։ Գրեթե բոլոր համայնքների փողոցներում կուտակվել է հսկայական աղբ, ասես մայրաքաղաքը անտերը։ Նման պատկեր չէր արձանագրվել վաղուց, որքան էլ որոշ մարդիկ պնդեն, թե ամեն ամառ էլ վիճակը նույնը։ Փորձեցինք հասկանալ, թե ինչու է անգործության մատնված Սանիտեկ կոչվող ընկերությունը, հենց որն էլ ստեղծված իրավիճակի պատասխանատունը։ Եվ ուրեմն, առաջին բացատրությունը պատասխանատուներից։ Ամռան աղբը շատանում է, Սանիտեկի ավտոպարկն էլ բարոյապես, թե ֆիզիկապես մաշվում է, ու եղած մեքենաները չեն հասցնում սպասարկել ամբողջ մայրաքաղաքը։ Այս մոտեցումը բնականաբար շատերին ծիծաղելի կթվա, ու առաջինը ինչ կարող ենք ասել, թող խաղպանությամբ զբաղվի ավելի արդիական ավտոպարկ և անհրաժեշտ այլ առավելություններ ունեցող մեկ այլ ընկերություն։ Բայց միշտ ապեք։ Պարզվում է, այդպես էլ նախատեսված է եղել, մասնավորապես, որ աղբանության պետք է զբաղվի երկու տարբեր ընկերություն, բայց երկու մրցույթն էլ շահել է Սանիտեկը, առաջինը որպես Լիբանանում, մյուսը որպես Երևանում գրանցված ընկերություն։ Կա արդյոք այս հարցում կոռուպցիոն ռիսկ, դատեք ինքներդ, իսկ մինչ այդ։ Ստեղծված իրավիճակը ըստ առողջապահության պատասխանատուների պայթյունավտանգ է։ Թեպետ առայժմ չկա համաճարակի սպառնալիք, բայց նման տեմպերով շարունակվելու դեպքում ոչինչ բացառել չի կարելի։ Իսկ վարակը տարածվում է հետևյալ կերպ։ Աղբի առկայության պարագայում ավելանում են տարատեսակ միջատները, որոնք վարակը փոխանցում են աղբակույտերի մոտ մշտապես թափառող շներին։ Մնացած արդեն պարզ է։ Եվ այսպես, երբ է Երևանը ազատվելու աղբից ու գարշահոտությունից, ինչպես է քաղաքապետի հրաժարականն ազդել Սանիտեկի աշխատանքի վրա և ընկերության արտոնագրի զրկելու, ինչ մեխանիզմներ կան։ Հարցերի պատասխանները Հերմինե Բաղդասարյանի, աղբի քաղաք Երևանը, տեսանյութում։ Աղբը թափելու համար հիմա նաև անհրաժեշտ է վերցնել դիմակ, որովհետև գարշահոտությունը խեղտում է։ Քաղաքի տարբեր կետերում գովազդային պաստառների վրա մեծ տառերով գրված է «Աղբի տեղը աղբամանում է»։ Մոտենում ես, մեջը տեղ չկա, ստիպված պետք է ավելացնել կուտակված աղբի քանակը։ Մոտ 2 ամիս է Երևանում աղբահանություն կարելի ասել չի իրականացվում, մայրաքաղաքը տարածիորեն աղբի մեջ է։ Ծառայությունը պատշաճ իրականացնելու համար դեռևս օգոստոսի սկզբին քաղաքապետարանը Սանիտեկ ընկերությանը 12 միլիոն դրամ տուգանք նշանակեց, զգուշացնելով, որ ծառայությունները պայմանագրին համապատասխան իրականացնելու դեպքում ավելի կոշտ միջոցներ կսահմանվեն։ Այնուամենայնիվ երևանցիները շարունակում են դժգոհել փողոցներում ու բակերում օրեցօր ավելացող աղբից։ Բոլոր վարչական շրջաններում աղբի այսպիսի կուտակում ներկան։ Միշտ էլ էս ա եղել։ Ոչ բիզիբիլի ավտոյա գալի, ոչ մի բան էլ չի գալի։ Երկար ժամանակ։ Հա, էս երկար ժամանակ, էս մի ամսից ավելա։ Որպիսի էլ ավելի չախտոտեն տարածքը, մարդիկ ստիպված աղբը դույլերով ու պարկերով տանն են պահում։ Հետևաբար, եթե նույնիսկ Սանիտեկը բարեհաճում է դատարկել աղբարկղերը, րոպեներ անց կուտակվում է։ Լուսամուտը միակ բացել չեմ կարողանում, գիշերը քնել։ Ամբողջ տարվա աղբի փողը մուծել ենք, հենա չեկեր ընդեղ տունը դրած։ Եթե աղբը չի կառավարվում, ինքը ահավոր ձևով տարածվում է։ Նույնիսկ մարդկանց ψυխոլոգիա մեջ է դա մտնում, ինքը գալիս է, տեսնում է, որ իր այդ աղբամանը լցված է, որտեղ գցում կողքը։ Սանիտեկը անցյալ ամռանն էլ էր թերացել, և դա բացատրվում էր նրանով, որ աղբարկղերի թիվը պակասել էր, ու աղբավայրերի անբարեկարգ լինելու պատճառով մեքենաները անսարք վիճակում են եղել։ Բնականաբար սրանց մեջ կան որոշակի օբյեկտիվ պատճառներ, բայց այդ կազմակերպության պարտավորությունն է նաև այդ օբյեկտիվ պատճառների նկատմամբ միջոցներ ձեռնարկելու կամ դիմելու քաղաքային իշխանությանը, որպեսզի նրանք այդ միջոցները ձեռնարկեն։ Ամենուր կարելի է տեսնել աղբի մնացորդներ, որոնք տարածվում են նաև քամու միջոցով՝ կոտրված աղբարկղեր ու աղբից առաջացած կեղտաջրեր, մի խոսքով գարշահոտություն և հակասանիտարական վիճակ։ Բայց զարմանալի մի փաստ արձանագրեցին։ Սանիտեկի աշխատակիցները, չգիտես ինչու, մայթեզրին տեղադրված գրեթե դատարկ աղբամանն էին դատարկում։ Մինչդեռ օրինակ Եռաբլերի հարակից այս փողոցում աղբը փակել է ճանապարհը։ Մենք մեռնում ենք այդ սալդատների համար, ամեն մի պրազնիկին գնում ենք, էսա մեր մովարելը, աղոթելը, որ սենց կողքը զիբիր։ Եթե ինքը ի վիճակի չի զիբիր տանի տապի, թո չաշխատի։ Հասկացար, նրա նմանները կան, խնդրում են, որ պետք է աշխատավարձ ստանում ենի։ Էսի բանա, որ բերին հաշան ու տակալի։ Քաղաքային իշխանությունը այդ վատ ժամանակահատվածում պետք է ներգրավեր լրացուցիչ ուժեր, լրացուցիչ մեքենաներ և աղբանություն իրականացնող անձնակազմ և, այսպես ասած, Սանիտեկին
աջակցել աղբանության հարցում, որի թերացումը սանիտեկիններ, եւ այն տուգանքը, որը որին ենթարկեց սանիտեկին, այդ նույն ծավալով փորձեր վերականգնել եւ վերահսկել իրավիճակը։ Կա աղբահանության միջազգային կարգ, ըստ որի 22-ից բարձր ջերմաստիճանի պայմաններում աղբահանությունը պետք է իրականացվի օրը 3 անգամ։ Օրգանական աղբը քայքայվում է 48 ժամում, բայց շոքին նեխում է հաշված ժամերի ընթացքում։ Ստեղծված իրավիճակը մոտ է համաճարակին։ Լցված աղբամաններն ու շենքերի աղբատար խողովակները հակասանիտարական վիճակում են եւ սպառնալիք են ստեղծում մարդկանց առողջության համար։ Դրանք թափառող կենդանիների համար սննդի աղբյուր են հանդիսանում, իսկ մենք գիտենք, որ թափառող կենդանիները կլինեն շներ, կատուներ, կրծողներ, դրանք տարբեր հիվանդություններ են կարող փոխանցել, որոնց մեջ է այնպիսի սարսափելի ծանր հիվանդություն, ինչպիսին կատաղությունն է, որոնց մեջ է լեշմանյուզը, ճանջել կա, մլագել կա, կրիսել կա, ինչ ասես կա։ Ես էլ հիմա փաստաթուղթ ունեմ, ուզում եք բերեք հիվանդանոցից, նորեն դուրս բերեք աղիքային նոր լուրջ հիվանդություն։ Աղբի մեջ տեղի ունեցող տրոհման պայմանները ջերմություն են արտադրում եւ բարձր ջերմաստիճանի ժամանակ կարող են ինքնայրվել, իսկ թերայրման ընթացքում արտանետվում են թունավոր նյութեր։ Կան օրգանական աղտոտիչ հանդիսացող եւ շատ վտանգավոր դիօքսիդներ եւ ֆուրաններ, այ դրանք արդեն ուղակի ներառված են քաղցկեղացի նյութերի շարքում։ Սարսափելի է, բայց քաղաքից աղբի հոտ է գալիս, սա նաեւ այն պատճառով, որ սանիտեկը լանում է կատարել պարտականությունները, մաքրել աղբից առաջացած ջրային հետքը, իսկ աղբամանները կոտրվում են, որովհետև նախատեսվածից շատ է բեռնավորվում։ Այն օրը սանիտեկի աշխատողին ասում եմ, ինչի համար է դու շուռ տվել այս բանը, աղբը, նայեք ինչ ասում եմ, ես ասում եմ վերջում պիտի մաքրես, ասում եմ ես քո համար հավաքարար եմ։ Եթե ինչ-ինչ իրավիճակում դա տեղի է ունեցել, ապա կազմակերպությունը պետք է 5 օրյա ժամկետում արագորեն փոխարինի այդ աղբամանները։ Սանիտեկի հետ պայմանագիրը կնքել է Երևանի քաղաքապետարանը, ուստի փորձեցինք պարզել, արդյոք տեղյակ են իրավիճակից եւ ինչպես են պատրաստվում հարցը կարգավորել։ Խնդրի լուծմամբ շահագրգիռ լինելու փոխարեն մի բան էլ հոխորտացին։ Հավանաբար այստեղ ոմանք հոգնել են աշխատելուց, բնականաբար բոլոր հարցերը մնացին անպատասխան։ Իմ համար մեկ է մեծ աշխատ։ Ինչն է մեկ։ Անկեղծ եզա։ Մեկ է իմ համար։ Բանն այն է, որ ի սկզբանե քաղաքի աղբահանությունը պետք է սպասարկեր երկու կազմակերպություն, սակայն մրցույթը շահած ընկերություններից մեկը հրաժարվել է։ Քաղաքապետարանն էլ առանց նոր մրցույթ հայտարարելու սանիտեկը գրանցել է որպես երկու տարբեր ընկերություն։ Ստացվում է երկու պայմանագիր, մեկ սպասարկող, ինչը իհարկե զրկում է մրցակցությունից։ Մինչդեռ ոլորտում տասնյակ ընկերություններ կան։ Պայմանագրերից մեկը սանիտեկի հետ կնքված, պետք է պայմանագրով նախատեսված կարգով խզվի եւ հայտարարվի նոր մրցույթ, որին կմասնակցի բոլորովին այլ օպերատորներ, եւ մենք ունենանք հաքում երկու տարբեր կազմակերպությունների կառավարում։ Բնապահպան Ինգա Զարաֆյանը վստահ է, որ լավ կառավարման դեպքում քաղաքում ստեղծված խնդիրը արագ լուծելի է, բայց այ կուտակված աղբը աղբավայրերում դառնում է իսկական չարիք բնակիչների ու շրջակա միջավայրի համար։ Այն պետք է տեսակավորել։ Եթե ասում են, որ աղբից կարելի է ոսկի սարքել, ուրեմն պետք է այդ ոսկի սարքել, այլ ոչ թե մտածել, բարք վերցնել եւ նոր ու նոր աղբավայրեր ստեղծել։ Աղբի խնդիրն այդպես էլ տարիներ շարունակ չի լուծվում։ Անլուծելի է նաև քաղաքում աղբարգղերի տեղադրման հարցը։ Դրանք մի դեպքում խանգարում են բնակիչներին, շատերի համար լինում անհասանելի, մյուս դեպքում էլ խոչընդոտում են երթևեկը։ Հերմնե Բաղդասարյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։ Որոշ գյուղմթերքներ թանկացել են, ու այդ պատճառով դժգոհությունների ու քննարկումների պակաս չկա։ Խնդիրն անցնող շաբաթ վարչապետը կարևորեց շրջեր շուկայում ու վաճառակետերում ծանոթանալով գներին ու գնաճի պատճառներին։ Մեր ուշադրության կենտրոնում, ինչպես խոստացել ենք, սննդամթերքի որակն ու անվտանգությունն են։ Այսօր խոսելու ենք ձմերուկի, կարտոֆիլի, վարունգի, լոլիկի, սամբուկի ու պղպեղի մասին։ Ինչու են կընտրել այս մթերքները։ Սննդամթերքի ռիսկերով զբաղվող գիտական կենտրոնից պարզել ենք, որ տարվա այս հատվածում ամենաշատը սպառվում են թվարկված մթերքները։ Ինչպես հայտնի է, պտուղ բանջարեղենի աճեցման ընթացքում օգտագործվում են պարարտանյութեր ու օդունաքիմիկատներ, որ մթերքի համար ինչ է օգտագործվել հարցի պատասխանը ստանալու նպատակով, անցնող շաբաթ եղել ենք Հանրապետության մեծածախ առևտրի ամենամեծ շուկայում, նաև գյուղերում։ Գյուղացիները շեշտել են օգտագործված պարարտանյութերի ու թունաքիմիկատների անվանումները, գնել ենք բանջարեղեն ու հանձնել լաբորատոր փորձակնության։ Իրավական ակտերով սահմանված են թունաքիմիկատների մնացորդային թույլատրելի շեմերը։ Դրանցից ավելի պարունակությունը պտուղ բանջարեղենում կարող է վտանգավոր լինել սպառողի համար։
Ուշագրավը, որ տեղական գյուղմը թերքի առումով այս ոլորտում վերահսկողություն երբևէ չի իրականացվել։ Ոստի կարծում եմ, մեր հետաքնությունը չափազանց կարևոր ու օգտակար կլինի ոչ միայն սպառողների, այլև ոլորտի պատասխանատուների համար։ Այժմ Սոնա Դանիելյանի անվտանգ մթերք առողջ հասարակություն։ Տեսանյութը։ Ինչ արժի վարունգը։ Պտուղ բանջարեղենի մեծածախառևտրի ամենամեծ շուկայում ենք։ Լաբորատորիա տանելու նպատակով գնում ենք այն մթերքները, որոնք այս սեզոնին ամենաշատն են սպառվում։ Կարտոֆիլի նկազմել է 118 գրամ, տակդեղի նկազմել է 61.2 գրամ, լոլիկին 197.1 գրամ, այնուհետև ունենք գազար 36.3 գրամ, այնուհետև սմբուկ 64 գրամ, դդմիկ 67.9 գրամ, կանաչեղեն 26 գրամ։ Օրական ցուցանիշ։ Հայաստանի կառավարությունը դեռևս 2006 թվականի սահմանել է կենդանական ու բուսական ծակման մթերքներում պեստիցիդների և նիտրատների առավելագույն մնացորդային քանակները, սակայն մինչև օրս որևէ մեկը չի ստուգել, թե որքանով է իրացվող մթերքը համապատասխանում նշված պահանջներին։ Ավելին, անցյալ տարի գործադրի հաստատած 2018-20 թվականների միջնաժամկետ ծախսերի ծրագրով յուղ ոլորտի պատասխանատուները հանձնային առել իրականացնել միկ բանջարեղենում պեստիցիդների, նիտրատների, ծանր մետաղների և գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների մոնիթորինգ, սակայն շատ խոստումնալից ծրագրերի պես այս մեկը ևս մինչև հիմա թղթի վրա է։ Տիպ երկրում, որտեղ 30,000 քառակուսի կիլոմետրի մեջ մենք ունենք այսքան մետաղական հանք և մենք ունենք նաև արգելված թունաքիմիկատների խնդիր, առաջնային արտադրությունում պտուղ բանջարեղենի ոլորտում այսպիսի վերաբերմունք, դա նշանակում է բարիս բուն իմաստով բախտիկ մահաճույքին թողել սեփական երկրում սպառողների առողջությունը։ Պեստիցիդները կամ թունաքիմիկատներն օգտագործվում են բույսերը վնասատու միջատներից և տարբեր հիվանդություններից պաշտպանելու համար, սակայն դրանց հաճախակի կամ սահմանվածից ավելի քանակով օգտագործվում Ստում ունենում է բացասական հետևանքներ, կարող է դառնալ ալերգիկ հիվանդությունների ընդհուպ քաղցկեղի պատճառ։ Սրանք քիմիական մնացորդներ են և վերջնական սննդամթերքի անվտանգությունը էականորեն պայմանավորված է այն հանգամանքով, թե ինչպես է կառավարվում առաջնային արտադրությունը։ Հայաստանում այս առումով առաջնային արտադրություններից որևէ մեկը անվտանգության համակարգ չունի, սա իհարկե սոսկալի ցուցանիշ է 21-րդ դարի համար։ Լաբորատոր փորձակնությունները սկսելուց առաջ պետք է հստակեցնեինք ռիսկերի շրջանակը, այսինքն պարզեինք, թե հատկապես ինչ թունաքիմիկատներ են օգտագործել գյուղատնտեսները, մասնավորապես լոլիկի, պղպեղի և այլ բանջարեղենի մշակման ժամանակ, քանի որ պաշտոնական տվյալներ մեր երկրում չկան։ Սննդի ռիսկերի կենտրոնի մասնագետի ուղեկցությամբ հարցումներ իրականացրեցինք թե թունաքիմիկատների վաճառակետերում, թե հենց գյուղացիների շրջանում։ Հիմնական ինչի համար եք օգտագործում այդ թունաքիմիկատները։ Մենք օգտագործում ենք լվիճի մեկ էլ կանաչ որդի դեմ։ Կանֆիդոլ ենք օգտագործում, հետո ռոդոմինգոլ ենք օգտագործում, վերտիմեկ ենք օգտագործում։ Վերտիմեկը Եվ օյդյում եւ միջյում հիվանդությունների համար չորի, սպիտակի, սևի, այսի շատ լավ տանում են խաղողներին, գարնանը ծիրաններին։ Բադրջանի, ինչ թունաքիմիկատներ եք տվել։ Մենակ դզի դեմ եք։ Դզի դեմ, ինչն եք տալիս։ Ավեմեկ։ Ավեմեկ, արդյունք տալիս, հա։ Եթե շատ սելի մի անգամով չի ինը։ Ծեցի դեմ եք, ծեցի դեմ, ասենք եմ, պրոբլեմ է տա։ Դզի համար, որ սրսկել եք, ինչ հա, անունը։ Ավերմեկ։ Ավերմեկ, ունեք դուք։ Ավերմեկը վերտիմեկի ֆաշ տեսակն ատենց ասին։ Հիմա սենսացիոն մի բացահայտում, պարզվում է շուկայում վաճառվում և գյուղացիների կողմից լայնորեն օգտագործվում են չթույլատրված թունաքիմիկատներ։ Խոսքը ավերմեկի և սրոբինի մասին է, որոնք պաշտոնապես գրանցված չեն Հայաստանում օգտագործման համար թույլատրված պեստիցիդների և ագրոքիմիկատների անվանացանքում։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի բուսասանիտարիայի տեսչությունից պարզաբանեցին, որ եթե թունաքիմիկատները չկան համապատասխան ցանկում, դրանք համարվում են չգրանցված և ըստ ամենայնի ներկրվել են անօրինական ճանապարհով։ Պաստորեն ոչ պատշաճ վերահսկողության պատճառով գյուղացիներից շատերը հայտնվում են անբարեխիշտ տնտեսվարողների ծուղակում և հնարավոր է վնասներ կրում ոչ միայն շոգի կամ ջրի պակասի, այլև չթույլատրված ու գուցե անորակ թունաքիմիկատների պատճառով։ Դիմում եմ ֆերմերներին, դա կլինի սերմացու, դա կլինի թունաքիմիկատ, պահանջեք անդորագրերը։
Մոժդրանից հետո կարողանանք պատժել այդ անձանց։ Ագրարագյուղացիական միավորում հասարակական կազմակերպության նախագահի խոսքով լիցենզավորված կազմակերպությունների կողքին թունաքիմիկատների վաճառքով են զբաղվում նաև ինքնագործ քիմիկոսները։ Միգուցե սրանով է նաև պայմանավորված գյուղացիների բողոքը թունաքիմիկատների որակից։ Տարբեր դեղեր են տալիս, բայց ոչ մի օգուտ չի։ Որտե՞ղ են ձեռբերում այդ թունաքիմիկատները։ Մենք ո՞տի ենք։ Թունաքիմիկատի խանութների Երևանից էլ են տարել, մեր Մարտունուց, Մարսից էլ են տարել, ոչ մի օգուտ չի։ Սրանք թունաքիմիկատներ են։ Շատ հաճախ գյուղացիները թունաքիմիկատները ձեռք են բերում հենց այսպիսի տեսքով, այսինքն գրամներով, առանց ամբողջական փաթեթվածքի եւ առանց կիրառման ցուցումների։ Ինչպես ցույց տվեցին գյուղացիների շրջանում արված հարցումները, այս մարդկանց մեծ մասն անգամ չգիտի, թե ինչ դեղամիջոց է իրեն հարկավոր այս կամ այն հիվանդության դեմ պայքարելիս։ Նրանք ուղղորդվում են թունաքիմիկատներ վաճառողների ցուցումներով, որոնք ոչ ոլոր դեպքերում են մասնագետներ։ Բացի այդ, միշտ չէ, որ հանուն սեփական շահի չեն առաջարկի պակաս արդյունավետը, նույն դեղամիջոցը շատ ավելի քանակությամբ վաճառելու նպատակով։ Իսկ ո՞վ ձեզ խորհուրդ տալիս, որ ասենք հենց այդ թունաքիմիկատը։ Դե գնում հարցնում ենք, ասենք վաճառողից ասում ենք, այս ձևի հիվանդությունը։ Այս փոլը չորանում, ասում է, այս դեղը կառաջանում։ Այդ դեղը տանում տալիս ենք, ոչ մի օգուտ չի տալու։ Այստեղ դեղեկատվության իրոք խնդիր է կա, ցավոք սրտի գյուղնախարությունը ունի բոլոր մարզերում կամքեր, որոնք պարտավոր են այդ խորհրդատությունը տալու։ Գնանք հարցնենք գյուղացուն այդ աշխատողներին, տարի մեկ անգամ տեսել է, թե չի տեսել։ Գյուղատնտեսը ինչ որ գալիս է, խոր գալիս է, չէ, այդ որ ունեք գյուղատնտեսը։ Այսօր գյուղատնտես չկա, ախ, այդ է տարբերակն է։ Մասնագետների խոսքով նույն իրազեկվածության պակասից է նաև, որ գյուղացիները շատ ավելի թունաքիմիկատներ են օգտագործում, քան ցուցված է տվյալ հիվանդության դեմ պայքարի համար։ Մեր երկրում այսպիսի նաև հասկացություն կա, որ դե երեք թունաքիմիկատը սրսկեցինք, անձրև եկավ, վերեք այսօր մի հատ էլ սրսկենք, բայց այ հենց այստեղ է խնդիրը կան, այո, բնականաբար ձևը որոշակի քանակությամբ կարող է ուրեմն թունաքիմիկատին լվանալ, բայց դա դեռևս չի նշանակում, որ մենք առանց համբերել, որ անցնի հաջորդ պատիկության նախատեսված տևողությունը, երկրորդ մշակում անենք։ Խաղելուց ինչքան առաջ է սերսկում։ Կապ չունի, երբ սերսկի։ Այսինքն կարաս ենք սերսկես ու խաղես։ Հա, դա վնասակար դեղ չի։ Դոզը բարձրանում, բայց չեմ կարծում, որ մեր գյուղացին այդքան գումար ունենա, որ շատ օգտագործի։ Հիմնականում հավատացեք, որ մեր արտադրանքը էկոլոգիապես, մեր հայ գյուղացու քրտինքը կարելի է օգտագործել։ Արդյոք անվտանգ է մեր արտադրանքը, թե աչքի են կնում պեստիցիդների ու նիտրատների բարձր քանակությամբ պարզ կլինի փորձաքնության արդյունքում, որը կներկայացնենք հաջորդ շաբաթ։ Մթերքները ստանդարտ դիալոգում ստուգվելու են ոչ միայն պեստիցիդների ու նիտրատների, այլև ախտածին մանրելների նկատմամբ։ Նշենք նաև, որ փորձաքնության ենք ներկայացրել որոշ թունաքիմիկատներ եւս։ Սոնա Դանիելյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։ Մանկուց զրկված լինելով հայրական սիրոց գորովանքից, հայրական իմաստուն խրատներից ու դաստիարակությունից, 13-ամյա Լաուրան եւ 14-ամյա Սարգիսը իրենց հույսը, երազանքների իրականացումը կապել են խեղճ ու կրակ տատի ու պապի հետ։ Ամեն օր այցելել են ծնողների շիրիմներին, պատմել դարդ ու ցավի մասին ու իրենց կարծիքով տուն դարձել նրանց լուր օրնանքով։ Հիմա շրջապատված են սրտացավ մարդկանցով, կոտեպանվել են, սկսել են սիրել կյանքը, դպրոցը, փորձելու են իրականացնել հանգուցյալ ծնողների երազանքը։ Այդ ճանապարհին նախ ավարտին կհասցվի տան հոր նախաձեռնարկչինարությունը։ Թոռներին երջանիկ տեսնելով երջանկացել են տատն ու պապը, թևեր են առել, ուժ ստացել։ Ի վերջո մի առաքելություն ունեն՝ նրանց հասցնել իրենց նպատակին։ Մեծ նպատակը նպատակ էլ կմնա, եթե Լաուրան ու Սարգիսը չձգտեն ուսման, չհաղթահարեն մեկուսացվածության բարդույթը և չինտեգրվեն դպրոցական կյանքին, կոլեկտիվին, հետագայում էլ հասարակությանը։ Այժմ Արմինե Սարգսյանի վերագտնված երջանկություն տեսանյութը։ Եվս մեկ ընտանիքի կյանք փոխվեց, ու բարի մարդիկ նորից դարձան հրաշագործ։ Դժվար է նկարագրել այն ուրախությունը, որն ապրեց Սամվելյանների ընտանիքում յուրաքանչյուրը։ Վերջապես վերագտնվեց վաղուց կորցված հույսը, որ կյանքում ամենածանր թվացող դժվարություններն անգամ կարող են մի օր ավարտվել։ Ուրախություն, ուրիշ ոչ են բան։ Ուրախություն։ Իմ երեխաներին չթողին, այսօր իմ երեխաները անչափ ուրախացել են։ Ծնողներին կորցրած եւ տատի ու պապի խնամքին գտնվող Սարգիսն ու Լաուրան հասկացան, որ միայնակ ու անօգնական չեն իրենց ցավի հետ։ Նրանց երազանքները մեկ օրում իրականացան։ Երեխաների ամենանվիրական ցանկությունը հանգուցյալ ծնողների կիսատ թողած տան շինարարությունը ավարտին հասցնելն էր, եւ հովանավորներն էլ արեցին հնարավորը, որպեսզի ընթացքն արագանա։
Եվրոստանույթ ընկերությունը բերել էր պատուհաններ, Ավշարից Ռոմանը ցեմենտ եւ ավազ, Արարատշին ընկերությունը տրամադրել էր պեմզաբլոկներ, իսկ Մեհրաբյան եւ Որթիներ ընկերությունը իր ծիածան ապրանքանիշով ապահովել էր տան ներքին հարդարանքի պարագաները, թերմոգիպսերը, գիպսային եւ լատեքսային ներկերը։ Մի կարտ ընկերությունն էլ նվիրաբերեց դռներ եւ լատեքսային ներկեր, Կարգին շինանյութ խանութների ցանցը, լոգարանի պարագաներ։ Կարգին շինանյութի տնօրինությունը եւս որոշեց իր օգնությամբ մի փոքր նվերներով աջակցել ձեզ։ Հուսով ենք ձեր կյանքում ամեն ինչ նորմալ կլինի։ Իմ տղայի տունը սարքեմ, իմ երեխաներին հասցնեմ իրաց նպատակին։ Ընտանիքին կերակրելու խնդիրը շատ է տանջել Սարգիս պապին եւ Քնքուշ տատին։ Այդ խնդիրը լուծելու նպատակով ձեռք մեկնեց Լյուցիկ ընկերությունը պահածոների տեսականիով։ Այս ամենը թող որոշակի չափով թեթևացնի ձեր առօրյա հոգսը։ Ձեր թորներին հասցնեք ինձ նպատակին, առողջ մեծանան։ Բիոկատ ընկերությունը սիրով տրամադրեց թարմ կատնամթերք ու նաեւ դրամական օգնություն։ Այս օգնությունն էլ մեր կողմից ձեր հոգսերը թեթևացնելու համար։ Իր քաղցր արտադրանքով եւ դրամական օգնությամբ երեխաներին հատկապես ուրախացրեց Զուզու ընկերությունը։ Համեղ ու բարձրորակ մսամթերք էր բերել Բարի Սամարացի ընկերությունը ու նաև հատուկ նվեր Սարգսին, այդքան սպասված հեծանիվը։ Ամենակարևորը, երբեք ձեր հույսը Աստծո վրա չկտրեք, ձեր կյանքում ամեն բան լավ լինելու։ Արմեք Trading հայ-էկվադորական ընկերությունը բանան եւ դրամական օգնություն էր բերել։ Lotus ընկերությունը մակրող միջոցներ, իգենայի պարագաներ ու դրամական օգնություն էր բերել։ Տատն անգամ շահում ուներ։ Ձեր թորնիկներին հասցնեք իրենց նպատակներին, ինչպես ուզեցել են իրենց ծնողները։ Լաուրայի եւ Սարգսի բարձրաձայնված ցանկությունները հետևում էին թողել համակարգի ունենալու երեխաների գաղտնի երազանքը, որն իրականություն դարձրեց PC Electronics խանութների ցանցի տնօրինությունը, անակնկալ մատուցելով նրանց։ Պետք էր տեսնել Սարգսի զարմանքն ու ուրախությունը, երբ Mobile Center բջջային հեռախոսների մասնագիտացված խանութների ցանցի աշխատակիցը նրանց բջջային հեռախոսներ նվիրեց։ Ցանկանում որ ձեր ամբողջ կյանքի ընթացքում դուք ոչ մի օր առանց GPT չմնաք, ձեր ամբողջ կյանքը անցնի ուրախ ու լավ օրերով։ Դե իսկ Արգավանդի Արգավան գրասենյակ այն կահույքի խանութ սրահի տնօրինությունը երեխաներին նվիրեց համակարգչային սեղաններ եւ աթոռներ։ Վեգա էլեկտրոնիկայի խանութների ցանցի տնօրինությունը տանանսարք սառնարանը փոխարինեց նորով, իսկ աշխատակազմը նվիրեց նաեւ հեռուստացույց։ Բազմոց գրուպ խանութների ցանցի տնօրինությունը նվիրեց մեծ ու հարմարավետ բազմոց։ Լաուրան եւ Սարգիսը այս տարի առավել մեծ ոգևորությամբ են շտապել դպրոց գնալ։ Զինտաքսի առցանց տաքսի ծառայությունը մեր անձնակազմի հարմարավետ եւ անվտանգ տեղափոխումն ապահովելուց զատ երեխաներին գրենական պիտույքներ, պայուսակ եւ դպրոցական հագուստների համար գումար էր բերել։ Մենք այս բոլոր իրերը ձեզ տալիս ենք նրա համար, որ դուք լավ սովորեք դպրոցում եւ ստանաք լավագույն կրթությունը։ Եվ սա էլ մեր կողմից ձեզ փոքրիկ նվեր, որպեսզի գնաք ձեզ համար դպրոցի հագուստներ։ Բումբումիկի մուլթերոսներին անհամբեր սպասում են նաեւ բակի բոլոր երեխաները, որոնք ուրախ երկու պարով շրջապատել էին Սարգսին ու Լաուրային։ Նրանք Բումբումիկ ընկերության կողմից ստացան նաև նվերքարտ, որի շնորհիվ կարող են նշել ծննդյան տարեդարձը։ Այդպես էլ չիմացանք, ինչ երազանք պահեց Լաուրան, բայց հուսանք, որ այն անպայման կկատարվի։ Սարգիս պապի ու Քնքուշ տատի հոգսեր նորեցոր ավելանում են։ Եվ ֆինանսական օգնությունը շատ է հարկավոր։ Շնորհակալ ենք Ֆրանսիայից Արսենին, Ռուսաստանաբնակ հայ ընտանիքին, Արկադին, Ռևոնդին եւ Ստեփանին դրամական աջակցության համար։ Մեր բարերարներից, մեր Սուրանկյունից անչափ շնորհակալ են։ Պապն ու տատը այժմ իրենց ավելի երիտասարդ եւ ուժեղ են զգում։ Վերջապես հանգիստ են թորների համար։ Սրտիս եկա պերինյա, ոչ թե մեպերը եկա, մեծ պերինյա։ Սպասում ենք, մենք շատ ենք տեսը մեր բարերարներին ու մեր Սուրանկյունի հաղորդաշարը տեսնելուց մենք հավատք ունեինք շատ, որ գիտեմ իմ ջահելների հետևից կանգնող կամ բոլորը։ Ծնողներից զրկված Սարգիսն ու Լաուրան հիմա ունեն իրենց սատարող տասնյակ բարի մարդիկ։ Նրանք էլի ամեն օր կգնան գերեզմանատուն, բայց առանց հուսահատության, վստահ, որ իրականացնելու են հանգուցալ ծնողների երազանքները։ Ես խոստանում եմ ձեզ, որ մյուս անգամ գաք, այցելեք, պտնեք, որ իմ պապայի երազանքը կատարվել է։ Այսօրվա ամենիչից հետո ես մի քանի անգամ ավելի ուրախ եմ, վերջապես կարողանամ դառնալ
պարուհի եւ կատարեմ պապայի երազանքը։ Հուսահատ, անօգնական մարդկանց հավատ ու անկեղծ ուրախություն պարգևելը մեծագույն երջանկություն է բարիք գործողի համար։ Բարությունը միակ հարստությունն է, որը մարդկանց հետ կիսելով չի պակասում։ Արմինե Սարգսյան, Էմի Մանուկյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։ Թողարկման երկրորդ հատվածում կներկայացնենք։ Նախարարի մեկ այլ ընկեր ևս ակտիվ ներգրավվել է ոլորտի աշխատանքում։ Ինքը դատավոր և գործերը միասին անում է։ Նոր ղեկավարը շատ վատ է վերաբերվում անձնակազմին։ Բոյկոտ արդեն պատճառով է, որ վախենում են ձեզանից։ Դրանք սպասված արձագանք չեն գտել։ Չտակ ցերողական պատասխաններ։ Զբաղված է նաև Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնի աշխատանքի համակարգմամբ։ Չես կարող հասկանալ։ Տնօրենի կամայականություններից շարունակ բողոքում են։ Ահա որ պայմաններ։ Քիչ-քիչ համոզում են, որ փոփոխությունների զուր են սպասում։ Չենք ուզում աշխատել։ Այդ որոշումը նրա համար ճակատագրական է դառնում։ Դատապարտել են մահապարշ։ Արդեն 24 տարի ճաղերի հետևում է։ Ես պահանջում չեմ կատարել։ Իսկ բացասական է ընդունվում նրանց կողմից։ Նշանակում է դանդաղ մահ։ Չի անդրադառնում նախկինում ազատազրկվածների վրա։ 8 ամիսը մի անգամ բաղնիք էին տանում։ Կարող էին դիմել վաղաժամկետ ազատման համար։ Ասում եմ ոչ պարշար վարկագիծ։ Ոչ ընդհանրապես արգելակվում է վերևներից։ Մնան մահանաստե։ Նույն հույսով է ապրում Ստեփանը։ Ես ուզում եմ իրան ձեռքը բռնեմ, տանեմ զբոսանքի։ Նուբարաշենի հոգեբուժանին միանալուց հետո Նորքի հոգեկան առողջության կենտրոնի մոտ 300 շարու մնացել է առանց խնամքի ու պետական հոգացության։ Պետությունն ընդամենը աջակցում է տեղական արտադրության օլանզապին տեղամիջոցը տրամադրելով, որից շատերը սակայն հրաժարվում են, նշելով, թե բուժվելու փոխարեն հիվանդությունն ավելի է խորանում։ Հիվանդների բողոքը հոգեբուժանների վիճակն ուսումնասիրելու առիթ դարձավ, ու բավականին տխուր պատկեր ստացանք։ Մասնավորապես, Սալվանի հոգեբուժանում, ըստ լուրերի, ներկայում վիճակն անորոշ է, քանի որ տնօրենը կրճատել է աշխատողների աշխատավարձը, հայտարարելով, թե չեք ուզում, մի աշխատեք։ Հոգեկան առողջության ասոցիացիա հասարակական կազմակերպության ղեկավարը նշում է, որ տվյալ հաստատությունում հիվանդները սանիտարական ահավոր պայմաններում են, անհրաժեշտ չափով աշխատակազմ չկա, իսկ յուրաքանչյուր դիմումին առողջապահության նախարարության կողմից շարունակում է տրվել հերթապահ պատասխան, այն դեպքում, երբ վարչապետները առողջապահական գերատեսչության պատասխանատուներին զգուշացրել ցելողական պատասխան չտալ։ Այլ ավելի սարսափելի վիճակ է Նուբարաշենի հոգեբուժանում։ Ըստ աշխատակիցների, նորանշանակ տնօրեն Նարեկ Վանեսյանը իրենց նկատմամբ կիրառում է, մեջբերում եմ, ֆաշիստական մեթոդներ։ Դե ինչի մասին է խոսքը, քիչ անց, ինչ է այդ։ Ըստ մամուլի հրապարակումների, Վանեսյանը աշխատաժամանակի զգալի մասն անցկացնում է Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնում։ Ավելին, որոշ տեղեկություններով հենց Վանեսյանն է համակարգում այդ կենտրոնի աշխատանքի մեծ մասը, որովհետև նորանշանակ տնօրեն Արման Հովակիմյանը մատերիմ ընկերն է։ Հարցին, ինչու է երկար ժամանակ անցկացնում այդ հիվանդանոցում, Վանեսյանն ասել է, թե Սուրբ Գրիգոր լուսավորիչ գնում եմ իմ պացիենտների հետևից, որոնք այնտեղ պարկած են, պետական պատվերով բուժման իրավունք փաստացի չունեն, բայց գնում եմ նաև խնդրեմ, որ իրենց որոշակի արտոնություններով բուժեն։ Շատ կուզեինք հավատալ։ Սակայն աշխատակիցների պատմածը լսելով տպավորություն է, որ Վանեսյանը հիվանդների միջոցով քողարկում է այցերի բուն նպատակը։ Ներկայացնում եմ Նելե Հարությունյանի իսկական վախխանալի հետաքնությունը։ Մոտ 1 տարի է Նորքի հոգեբուժական կենտրոնը չի գործում։ Դադարեցվել է նաև հաստատությանը կից գործող հոգեկան առողջության խնդիրներ ունեցողների համար նախատեսված ցերեկային խրամքի կենտրոնի աշխատանքը, որտեղ էլ երկար տարիներ իրականացվում էր արդյունավետ դեղով բուժման ծրագիրը, կիրառելով ամերիկյան զիպրեքսա օլանզապին։ Մոտ 300 շահառու այս փոփոխություններից հետո իրենց կարելի ասել անօթևան են համարում։ Պահանջում ենք, որ վերականգնվի այդ ծրագիրը, հա, արտահիվանդանոցային բուժում ծրագիրը, խնամքի կենտրոնը վերականգնվի, որ իրենք ունենան զբաղվածության կենտրոն, զբաղվածություն։ Կլինիկան շատ արդյունավետ է եղել մեր բոլոր 300 շահառուների համար, մի փոքր լավ բան կար հիվանդ մասայի համար։ Նա ժողովրդի ձեռքից վերցրեց պետությունը։ 17 ամիս է դադարեցվել նաև զիպրեքսա օլանզապինո բուժման ծրագիրը, որն ըստ շահառուների այնքան արդյունավետ է եղել, որ գրեթե մոռացել էին հոգեբուժական կենտրոն տանող ճանապարհը։ Ամերիկյան տեղամիջոցը փոխարինվել է լեհականով, ապականատականով, հնդկականով և իվերչոտեղականով, որոնցից բուժվողների պնդմամբ ավելի են վատացել։ Ընդմիջումներով եղել է, որ խմել ենք զոլաքսան լեհական, խմել եմ հնդկականը, կանադական, պատ եմ եղել, անմիջապես փոխել եմ զիպրեքսա օլանզապինով։ Անցյալ տարի արդեն տացել ենք տեղական տեղը, տղաս վատացել է, պարկացրել ենք Նորք։ Այդ տեղերով հիվանդները դառնում են, հազար ներողություն եմ խնդրում, դառնում են բույս։
Առողջապահության նախարարության հաղթանակն այն է, որ որևէ տեղ արձանագրում չկա, որ ներկայում պետպասերով տրամադրվող դեղորայքից դժգոհություններ կան։ Մեր շահառուները գնում են այդ բուժող բժիշկների մոտ, ասում են, որ անկետայի մեջ լրացրեք, որ ես տեղական այս օլանզապինից վատացել եմ, նրանք հրաժարվում են այդ գրառումները կատարել։ Վիճակագրության և այլ արձանագրումների փոխարեն կան ծրագրի շահառուների կողմից նախարարություն և նախարարին ուղղված դիմումներ դեղորայքի փոխարինման հարցը վերանայելու խնդրով, բայց դրանք սպասված արձագանք չեն գտել։ Այդ հարցին անդրադարձավ մեր վարչապետը, ասաց, որ չտակ ցրողական պատասխաններ։ Մենք ունենք 10-20 շահառուներ, ովքեր դիմումներ են գնել, նույն դիմումների պատասխանն է գրում։ Գրավոր դժգոհություններին հաջորդել են նախարարի մոտ ընդունելության դիմումները, սակայն շահառուներն այդպիսի հնարավորություն առայժմ չեն ստացել։ Երկու անգամ առողջապահության նախարարին պարոն Արսեն Թորոսյանին դիմումով ուղել ենք ընդունելության հարցով, ընդունեց տեղակալը նախարարի Տիկին Ավանեսյանը, բայց ոչ մի արդյունավետ պատասխան մենք չստացանք։ Տիկին Ավանեսյանը առողջապահության փոխնախարար Անահիտ Ավանեսյանն է։ Պոլիտիկ AM կայքի տեղեկություններով նա հոգեմ է դեղերի խոշոր ներմուծող Արֆարմացիա տեղագործական ընկերության սեփականատեր Ստեփան Ավանեսյանի կինն է, իսկ վերջինն էլ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի ընկերն է։ Նախարարի մեկ այլ ընկեր ևս ակտիվ ներգրավվել է ոլորտի աշխատանքում, խոսքը Նարեկ Վանեսյանի մասին է, որը ներկայում ստանձնել է Նուբարաշենի հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոնի ղեկավարումը։ Առաջինը կառուցյան ծրագիրը, որը նշանակում եմ պաշտոնատար անձի, ինքը միանշանակ գալիս է իր մարդկանցով։ Օրինակ, մենք պատկերացնենք, փաստաբան գրասենյակ ունեցողը դառնում է դատավոր։ Դա կաշարքի արդեն հիմքերը կան, կա, որտեղ ինքերը սենյակը չի դատարում ունենալը, այն դնում է իր ընկերոջը գրասենյակի պես, ինքը դատավոր և գործերը միասին անում են։ Պրոցեսը նույնն է։ Դեռևս Նարեկ Վանեսյանի պաշտոնակատարման ընթացքում արդեն մամուլու մեկը մյուսի հետևից տեղեկություններ էին հրապարակվում նրա ղեկավարման մեթոդների վերաբերյալ։ Այս տեսանյութը կենտրոնում տեղադրված տեսահսկման սարքերից մեկի արձանագրածն է, որը Արմլու լրատվական կայքին տրամադրել էին հենց կենտրոնի աշխատակիցները։ Կայքին դիմաց անձինք պատմել էին, որ նոր ղեկավարը շատ վատ է վերաբերվում անձնակազմին, ֆաշիստական մեթոդներ կիրառում։ Համացանցում հասանելի է ևս մի տեսագրություն, որտեղ կենտրոնի բուժ անձնակազմը հանգամանորեն ներկայացնում է, ինչ մթնոլորտում և ինչպիսի հարաբերություններում են աշխատում նոր ղեկավարի հետ։ Ժողովրդի մոտ հիմա բոյկոտ է պատճառով, որ վախենում են ձեզանից։ Ես չեմ վախենում։ Չէ, վախացնում եմ։ Պարոն Վանեսյանը, մտնելով բաժանմունք, որ հիվանդապահը քնած է եղել, գիշերվա ժամը 4-ին հիվանդապահի, որ տարիքով կին, ձեռքից բռնելա ու վառոդներից դուրս է հանել, չէ որ ծնողա 60-անց կին, խոսքա տալիս, որ աշխատեք, ձեզ կվարձատրեմ հավելավճար, դա չստացվեց։ Իրավունք չունենք 24 ժամ աշխատենք, եթե նա պարտադրում է, որ դուք արթուն մնացեք մի բաժակ սուրճի համար, ձեռքը դնում ապլիտային, դա էլ չանենք։ Աշխատել ենք հաշտ համերաշխ մեկս մեկից փոխհամաձայնությամբ, բայց ոչ մեկ չի եղել կոնկրետ ստիպել, նվաստացնել, ասենք բուժ աշխատողին, բայց այս վերջի ժամանակները կոնկրետ չենք ուզում աշխատենք։ Ես քեզի խնդրում եմ, դու քո վերաբերմունքը փոխի մեր աշխատակների վերաբերյալ, մենք մաքրությունն էլ գիտենք, մեր պարտականությունները լավ գիտենք։ Ուշագրավ է, որ ժողովուրդ օրաթերթի հրապարակումներից մեկի համաձայն Նարեկ Վանեսյանն իր ղեկավարած կենտրոնում խնդիրները լուծած համարելով զբաղված է նաև Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնի աշխատանքի համակարգմամբ, քանի որ բուժկենտրոնի նորանշանակ տնօրեն Հովակիմյանն էլ Վանեսյանի մտերիմ ընկերն է։ Թերթի հետ զրույցում Վանեսյանը պարզաբանել է, որ այցելում է իր հիվանդներին, որոնք պետպատվերով բուժման իրավունք չունեին, բայց գնացել խնդրել է, որ բուժեն անվճար։ Բոլոր կադրային քաղաքականություն չես կարող հասկես, ոնց է լինի մեջը կծողոցկվեն մարդիկ, ստեղ պրոստը պետք է կադրային քաղաքականության մեջ դնել ուժեղ հսկողություն։ Իսկ հոգեկան առողջության կենտրոններում խնդիրները մնում են չլուծված։ Տնօրենի կամայականություններից շարունակ բողոքում են նաև Ավանի հոգեբուժական կենտրոնը, որը բացասաբար է անդրադառնում և բուժ անձնակազմի, և բուժվողների վրա։ Իմ տղան պարկած է Ավանի հիվանդանոցում, ահա որ պայմաններ, նա օրերով չի գնում, սանհանգույցից չի օգտվում, այսքան ասում են, կրկնում են, բայց նույնը սայլը տեղը չի շարժվում, տնօրենին հանեցին, նորից բերեցին, բայց էլի նույն վիճակ։ Բժիշկները շատ քիչ են, բուժ անձնակազմը շատ քիչ է, 60 հիվանդին մի հատ ջահել բժգույի է, եթե այդ բժգույն էլ ուզում ես տենաս, չկա, մարդ չկա։ Աշխատողները պատմում էին, որ չգիտես ինչ թուղթ են բերել, ստորագրել են, տվել աշխատողներին,
Եվ միանգամից աշխատավարձները իջացրել են։ Ու տնօրենն էլ հայտարարել է, որ եթե ուզում եք աշխատեք, չեք ուզում մի աշխատեք։ Հոգեբուժական կենտրոնների բուժազնակազմերն ու բուժվողների հարազատները շարունակում են հեղեղել առողջապահության նախարարությունը բողոքներով, բայց քիչ-քիչ համոզում են, որ փոփոխությունների զուր են սպասում։ Հիմա էլ ենք նախարարությանը դիմել, որպիսի կան շտկեն, բայց ոչ մի բանով չեն զբաղվում, ոչ անձնակազմի խնդիրներով, ոչ հիվանդների խնդիրներով, լրիվ անտերության մատնված հիմնարկությունը։ Սրան պետք է վերջ տրվի։ Նա պիտի լինի հոգեկան առողջության կենտրոնում, տեսնի թե ինչ պայմաններում են այդ հիվանդները այնտեղ բուժվում։ Հարկ է նշել, որ Նարեկ Վանեսյանի ղեկավարած հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոնը կազմավորվել է ամիսներ առաջ փակված նոր հոգեբուժական կենտրոնի և Նուբարաշեն կենտրոնի միավորումից։ Սա նպատակ ուներ նվազեցնել ծախսերը հոգուտ բուժման գործընթացի բարելավման։ Վերակազմավորման արդյունքում տնտեսվող 300 միլիոն դրամից 100-ը նախատեսված էր ուղղել Ավանի հոգեբուժարանում և հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոնում առկա խնդիրների լուծմանը։ Եվս 100 միլիոնը հոգեբուժական ծառայության բարելավման։ Ինչ արդյունավետությամբ են տնօրինվում այս գումարները և ինչպիսի բարելավում կարելի է նկատել վերահսկողության խնդիրները։ Անկախ մարմնի կողմից հսկողությունը ամբողջ պետական մարմնի նկատմամբ։ Միայն դա կարող է այսօրվան զերծվել և մեծ բանով օժանդակել կոռուպցիայի դեմ պայքարին։ Բայց ոչ թե նախարարը պետք է վերահսկի, պետք է վերահսկի անկախ մարմինը վարչապետի, որ չնայի, որ նախարարի ընկերն է կամ նախարարի ընկերը չի։ Փակված ցերեկային կենտրոնի շահառուները, տեղական Օլանզապինից հրաժարվողները և հոգեկան առողջության կենտրոններում բուժվողների հարազատները մտադիր են ավելի համառ պայքար ծավալել, մինչև որ առողջապահության նախարարի ուշադրությունից սպրդող այս խնդիրները պատշաճ ուշադրության արժանանան։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։ Սմա ազատազրկվածների վաղաժամկետ ազատման խնդրի մասին խոսելու առիթ քանիցս ունեցել ենք։ Տարիների ընթացքում ավելանում էին ՍՄ ազատազրկվածների թիվը, որոնք պատիժ են կրում արդեն ավելի քան 20 տարի և ուրեմն ունեն վաղաժամկետ ազատման դիմելու իրավունք։ Սակայն նախորդ տարիներին այդ իրավունքը որևէ ՍՄ ազատազրկվածի չի տրվել, բնականաբար հասարակությունն ինտեգրվելու իրավունք չի ընձեռվել։ Հրաշալի վիճակագրություն, այդպես չէ։ Կարծենք, իսկ միթե տասնամյակների ընթացքում չի ովել գետ մի ՑՄ ազատազրկված, միթե պատրաստ են վերադառնալու հասարակություն։ Մասնագետները կպատասխանեն, հնարավոր է, պատրաստ են, բայց խնդիրն այն է, որ չի գործում պատժից վաղաժամկետ ազատ արձակման համակարգը և ուրեմն մնացած ամեն ինչ անիմաստ է։ Իմ գործընկերը առաջին անգամ կարողացել է հանդիպել և խնդրի մասին զրուցել ՑՄ ազատազրկված Ստեփան Գրիգորյանի հետ։ Վերջինն արդեն մի քանի անգամ վաղաժամկետ ազատման համար դիմել է միջգերատեսչական հանձնաժողով, մերժում ստացել, այնուհետև մերժումը բողոքարկել է դատական ատյաններում, սակայն տպարձյուն։ Հիմա նա և տասնյակ այլ ՑՄ ազատազրկվածներ, որոնք դատապարտվել և ամենախիստ պատժաչափն են ստացել 90-ականներին, հիմնականում բավականին կասկածելի պայմաններում, փորձում են ոլորտի պատասխանատուների ուշադրությունը սևեռել այս խնդրին, որը հուսով են առաջիկայում ինչ-որ լուծում կստանա։ Ներկայացնում եմ Արմեն Աթալյանի «Օրենքն անտեսելու ֆենոմենը»։ Հետաքննությունը։ Հեռավոր 1996 թիվներ Երևանում 31-ամյա մի տղամարդ այլանձանց հետ որոշում է ավազակային հարձակման միջոցով գումար հայթայթել։ Այդ որոշումը նրա համար ճակատագրական է դառնում։ Հիմա նա 55 տարեկան է։ ՑՄ ազատազրկված Ստեփան Գրիգորյանն արդեն 24 տարի ճաղերի հետևում է։ 24 տարի առաջ ավազակային հարձակում նավատին հասցնել չի հաջողվել, բայց դժբախտաբար հարձակման զոհն է սպանվել։ Սպանելը մեկը, բայց որպես սպանության մասնակից պատժվել են բոլորը, այդ թվում Ստեփանը։ Ես սպանություն չեմ կատարել, որպես սպանության մասնակից դատապարտել են մահապատժի։ Ես ինձ մեղավոր ճանաչել եմ ու ճանաչում եմ իմ մասնակցության ինչքան եւ որքան ես մասնակցություն ունեցել եմ։ Իմ արածի համար ես զղջացել եմ։ 2003-ին նախագահ Ռոբերտ Քոչարյանը մահապատժի դատապարտվածներին ներում է շնորհում եւ նրանց պատիժը փոխարինում ՑՄ ազատազրկմամբ, ինչը խիստ բացասական է ընդունվում նրանց կողմից։ ՑՄ դատապարտումը նշանակում է դանդաղ մահ, որը տանջվելով մարդ, տանջվելով մահանում է, հինգատխացիկ էր ընդամենը, դուր ընդհարապես չէր բացվում, մաքուրուտ մենք չգիտենք ինչ է եղել, 8 ամիսը մի անգամ բաղնիք էին տանում, ՑՄ դատապարտյալների մեջ կան մի քանի օքի արդեն գժվել են։ Փոփոխվում է քրեական օրենսգիրքը և շատ ավելի ծանր հանցանքների համար մարդիկ դատապարտվում են ավելի նվազ պատժաչափերի, բայց դա չի անդրադառնում նախկինում ազատազրկվածների վրա։ Որ հիմա երկու սպանությունով դատապարտում է 16, 17, 18, 19, 20 տարի, հիմա ստեղ մեր ծմաների մեջ
41 հոգի մի սպանությունով անստաց, ինպես 4-5 հոգի, որ մարչի սպանել։ 2013-ից հետո սկսեց լրանել առաջին ցմա ազատազրկվածների դատապատման 20 տարին, երբ նրանք արդեն կարող էին դիմել վաղաժամկետ ազատման համար։ Իր այդ իրավունքից մի քանի անգամ փորձել է օգտվել նաև Ստեփանը, ապարդյուն։ Բոլոր դատապարտյալներին նույն ավտոմատ խոսքերը, այդ բարերը ստանդարտ, ասում եմ ոչ պաշտպանող վարկագիծ։ Նախորդ տարի վաղաժամկետ ազատման դիմումը մերժելու պատճառը դարձել է Ստեփանի մոտից 7 տարի առաջ գտնված բջջային հեռախոսը, որը դատավորին համոզել է, որ մարդը դեռ չի ուղվել։ Դատախազները ասում էին, իբրև դու կարող ապատայի ազատվես, նորից հանցագործություն կատարես, էլ ասեմ, դուք գուշակ եք, ինչ եք։ Ոստիկանությունից մինչև քրեակատարական հիմնար ծառայություն և պրոբացիայի ծառայություն։ Մենք դեռ չենք հասկացել, որ բանտը մարդու նորից հասարակություն վերադարձի կամուրջ ընդամենը, վերապատրաստման կենտրոն, թթվի բոչկա չի, տակար չի, այդտեղ չես մտցնում մարդու, որպեսի դուրս չգա։ Եվրախորհրդարանի քրեական իրավունքի միջազգային փորձագետ Աշա Գասպարյանի խոսքով ցմա ազատազրկվածների վաղաժամկետ ազատման համակարգում 2003-ից ի վեր գրեթե ոչինչ չի փոխվել։ Դեռ հակառակը, ամիսներ առաջ կատարված փոփոխությունները մեծ խառնաշփոթ են առաջացնելու այս ոլորտում։ Մեզ մոտ ըստ էության դատական մարմինն է որոշում մարդը վաղաժամկետ ազատվի թե չէ։ Բայց մինչև դատական մարմնի որոշմանը մի շարք ծառայություններ, կարծեմ 5-ը, եթե չեմ սխալվում, հա, տալիս են իրենց կարծիքը օրինականության, զեկույցի գրման ձևի, կարգի եւ այլնի վերաբերյալ։ Այսինքն միացած անիմաստ բաներ, պետական մարմինների համախումբ ենք ստեղծել, որոնք ամեն մեկը իր հերթին պուճուրիկ որոշում կայացնող է։ Որպես այս կամ այն ցմա ազատազրկվածի վաղակետ ազատման դիմումը մերժելու հիմնական պատճառ, նշվում է նրա ռիսկային լինելը, пассив մասնակցությունը տարբեր միջոցառումներին չաշխատելը։ Լավ, ասում եք չեմ ուղվել, ասում եք չես աշխատում, մի աշխատանք չկա քրեակատարողականում, գործատունը հետս պայմանագիր չի կնքում։ Կրթություն չունես, եղբայր կրթություն որտեղ ապահովեցի, որ ես չունեմ։ Բրազիլիայում ստեղծվել է շատ լավ խրախուսման համակարգ դատապարտյալների համար։ Ամեն կարդացած գրքի դիմաց դատապարտյալի պատճաչափը նվազում է 4 օրով։ Այսպիսով միջին վիճակագրական դատապարտյալը կարող է իր պատճաչափը նվազեցնել մոտ 1/3-ով։ Իսկ նույն Բրազիլիայում ցմա ազատազրկվածների դեպքում ընթերցանությունը համարվում է շատ կարևոր գործոն վաղաժամկետ ազատման համար։ Եվս մեկ ցմա ազատազրկված, որն արդեն 2 տասնամյակից ավելի գտնվում է ճաղերի հետևում, Վահագն Մարուկյանը գամոց է անվասալյակին, ունի առողջական լուրջ խնդիրներ, բայց այդպես էլ չի կարողանում վաղակետ ազատման հասնել, պատճառաբանությունները նույնն են։ Հասարակական միջոցառումներին չի մասնակցել, սպորտային միջոցառումներին չի մասնակցել, բայց երբ հարց ենք բարձրացնում, այդ ինչ միջոցառումներ են անցկացվել, որի մասին ինքը տեղեկացվել է, իմացել է, հրաժարվել է, դրա պատասխանները չկա։ Իդեպ ցմա ազատազրկվածներից որոշները պատիժը կրելու տարիներին բուհեր են ավարտել, զբաղվել գիտական աշխատանքով։ Վաղակետ ազատման համակարգի համար դա էլ է հական չէ կարծես։ Արսեն Արծունու դեպքը, ուղղակի եթե նայես իր դեպքում, թե ինչքան ինքը գործել ունի կատարած ԿԿՀ-ներում, ուսման հետ կապված քանի բուհ է ավարտել, ասպիրանտուրա, գիտական հոդվածներուն ԿԿՀ-ներում, այլ անձանց ուսուցանել, անգլերեն դասընթացեր, համակարգչային դասընթացեր, մի խոսքով բազմաթիվ գործեր արվել, իրեն երկար տարիներ խրախուսանքներ չեն նշանակել։ Ու հարց առաջանում, իսկ ինչի՞։ Շատերի կարծիքով այս ամենն ունի մեկ պատճառ. ցմա ազատազրկվածների վաղաժամկետ ազատման գործընթացն արգելակվում է վերևներից։ Քաղաքականությունն է մշակված, որևէ ցմա չպետք է հայտնվի ազատության մեջ։ Պետության նպատակը ի՞նչն է։ Եթե մեզ ցմա դատապարտյալ նկատի ունեմ, չպիտի արձակի, մնան մահանան ստեղ, այդ օրենքը թող չլիներ վաղաժամկետ ազատումը։ Եթե կա, ի՞նչ է այս դեպքում, ի՞նչ է ուզում, մարդը ի՞նչ դառնա, գժվի, չարանա։ Արմավիր քրեակատարողական հիմնարկում, որտեղ պատիժ է կրում Ստեփանը, կա եւս 34 ցմա ազատազրկված, նրանցից յուրաքանչյուրի համար ժամանակին կազմվել է անհատական, այսպես ասած, ուղման ծրագիր։ Այս պահի դրությամբ ունենք նաեւ դրական տեղաշարժեր, եւ մենք այդ դրական տեղաշարժերը, ես հուսով եմ, մոտակա ժամանակները նաև կարտացոլենք մեր բնութագրերի մեջ։ Ինչ վերաբերում է միջոցառումներին, որոնց չմասնակցելն են սովորաբար հիմք բերում ցմա դատապարտվածների վաղակետ ազատման դիմումները մերժելիս։ Մի քանի ամսվա մեջ մենք արդեն կարողացել ենք հատկացնել մի սենյակ, որը կառավարված է նաև համակարգիչներով, եւ հենց այս պահին 2 դատապարտյալներ ուսում են ստանում։ Էլի, եթե նայենք ընդհանուրի, արդյոք այդ երկուսը բավարար է։ Ոչ, արդյոք
են 3 կամ 4 հոգին, որը աշխատում է, բավարարա ոչ, բայց եթե մենք նայենք շարժական դինամիկով, ինչ ենք ունեցել 1 տարի առաջ կամ մի քանի ամիս առաջ, մենք կտեսնենք, որ այդ դրական դինամիկան է։ Եվրոպ Սիմոնյանը նշում է, որ միայն իրենց տված բնութագիրը բավարար չէ դատապարտելին վաղաժամկետ ազատելու համար։ Նա պետք է ապացուցի հասարակությունում իր վարքով։ Հարց առաջանում, ո՞նց նա ապացուցի իր վարքով։ Որոշակի պայմաններից հետո դա իմ կարծիքն է, մենք պետք է գոնե հնարավորություն տանք դա ինքը ապացուցելու։ Քրեակատարողական հիմնարկների աշխատակիցները հույս ունեն, որ առաջիկայում ականատես կլինենք ծմահդատա պատվաստների վաղակետ ազատումների, և դա ժամանակի ընթացքում կվերածվի սովորական երևույթի։ Նույն հույսով է ապրում Ստեփանը։ Բազմաթիվ երազանքներ ունեմ, ցանկություններ ունեմ, արդեն 3 հատ թորնիկ, մեծ թորնիկս 2-րդ դասարանում է։ Ես ուզում եմ իրանց ձեռքը բռնեմ, տանեմ գազանանոց, տանեմ զբոսանքի, մանտալուխա, կարուսելներ, ապրեմ, իրանցով ապրեմ, աշխատեմ, ապրեմ։ Այս պահին տարբեր մակարդակներով քննարկվում է որոշ ծմահազատազրկվածների ներում շնորելու հարցը։ Ըստ փորձագետների, դա հնարավոր է ներկավիճակը ինչ-որ կերպ շտկելու միջոց դառնա, բայց ներումը չի կարող փոխարինել վաղաժամկետ ազատման համակարգին, ի վերջո այն պետք է աշխատի։ Արմեն Աթելյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։ Կհանդիպենք քիչ անց։ Մացածը վերադառնալիս է եղել աշտարակից, ուր գնացել էր որդուն բանակ ճանապարելու։ Ահա այն ամենը, ինչ մնացել է մի մեծ խանութից։ Ժողովուրդ ջան, լես արունի վրից էր, արունի վրից էր։ Երեխան մահացել էր տատիկի աչքի առաջ։ Երկուսը ճողոպրում են, իսկ սրան կարողանում են վնասազերծել։ Երբ տեղեկացանք, թե ովքեր էին այդ չորսը, կոկորդները չորացան։ Նախորդ անգամ ասել էի, որ մեր արձակուրդի ընթացքում տեղի ունեցած դեպքերը կփորձենք ներկայացնել հաջորդ թողարկումներում, սակայն վերջին ժամանակահատվածում դժբախտ պատահարների ու վթարների հաճախակիությունը ստիպում է որոշակի շտկումներ անել։ Այսօր մասնավորապես կառանձնացնեմ անցնող շաբաթվա 2 դեպք։ Զինված ավազակային հարձակում վճռաբեկ դատարանի նախկին նախագահ Արման Մկրտումյանի տան վրա։ Այս դեպքը տարատեսակ մեկնաբանությունների առիթ դարձավ, ոմանք պայմանավորեցին քաղաքական ներկա գործընթացներով, ոմանք թե ամենայն հավանականությամբ հարձակվողները տեղյակ են եղել, որ տոնը իբր մեծ հարստություն կա։ Նախ զինված հարձակումը քաղաքական գործընթացների հետ կապել ուղղակի անհետետություն է, այն պաշտպանչարով, որ Արման Մկրտումյանն այլևս վճռաբեկի նախագահ չէ։ Անհետետություն է նաև երկրորդ վարկածը։ Եթե լրջորեն ծրագրված լիներ հարձակումը, ասել է, թե հանցագործները լինեին իրենց գործի գիտակ, չէին վախենա ընդամենը գազային ատրճանակից ու անկանոն կրակոցներ արձակեին։ Շամչյանն ասում է, որ իրավապահները 16 պարկուճ են հայտնաբերել։ Հայր և որդի Մկրտումյանները հենց գազային ատրճանակի միջոցով են դիմադրել, ինչի արդյունքում մեկին վնասազերծել են, երկուսը ճողոպրել են, թեև վճռաբեկ դատարանի նախկին նախագահն էլ է վնասվածներ ստացել։ Մինչ տեսանյութը պատրաստվում էր, նոր իրողությունների այդ եկան, որոնց կծանոթանաք քիչ անց։ Մյուս դեպքը ամենաողբերգականն է թերևս վերջին կես տարում։ 4Z Սա է Քարակերտ Գյումրի ճանապարհին տեղի ունեցած խոշոր վթարի դաժան վիճակագրությունը։ Սակայն, երբ տեղեկանում է զոհերի ինքնությունը, ավելի է սարսափում։ Վրացական համարանիշով Բեռնատարի հետ նամաս մխրճված 07-ի ղեկին եղել է 42-ամյա Մարատ Արսենյանը, իսկ մեքենայում 15, 14 և 7-ամյա որդիները։ Աստված իմ, նման դեպքերում են ասում, տուն քանդվեց։ Վթարի պատճառների մասին չեմ ուզում բարձրաձայնել, թեպետ որոշ հանգամանքներ հայտնեն։ Չեմ բարձրաձայնի, որպեսզի չխորացնեմ հարազատների վիշտը, չնայած ավելի խորցով դժվար է պատկերացնել։ Սաղակցում ենք։ Արտակարգ պատահարները, դժբախտ դեպքերն ու ավտովթարները Գագիկ Շամշյանի, երբ բառերը ավելորդ են տեսանյութում։ Այս ժողովուրդ ջան, դատելով վերջին ժամանակահատվածում տեղի ունեցող ավտովթարների, կողոպուտների, դժբախտ դեպքերի և նման այլ իրադարձությունների ինտենսիվությունից, տպավորությունը, թե այդպես էլ չենք հասցնի ներկայացնել արձակուրդային ժամանակահատվածում կատարված դեպքերը, այդուհանդերձ, քանի բանը բանից չի անցել, մի 2 դեպք ներկայացնենք։ Այն, ինչ տեղի ունեցավ աշտարակ բյուրական ճանապարհին, ուղղակի սարսափելի է, ու ոչ միայն այս իրավիճակի ու հետևանքի ողբերգության պատճառով, այլև մեկ հանգամանքի, որի մասին կխոսեմ քիչ անց։ Ինչպես տեսնում եք, սարսափելի վթարի մասնակիցները ռուսական արտադրության մեքենաներ են, որոնց վրա ինչ-ինչ, բայց պլաստմասը բոլ-բոլ է։ Այդ հեռախոսը ընկել է, հա, երևի հեռախոսը, գիտես։
Դատելով մեքենաների վիճակից, թերևս ավելորդ է ասել, որ բախումը եղել աճակատային, այսինքն, հին հիվանդությունը կրկնվել է, երբ վարորդներից մեկը չի նկատել, թե ինչպես է դուրս գալիս հանդիպակաց երթևեկելի գոտի, չգիտեմ, թե ինչն է ստիպում, գուցե մեկն ու մեկը փորձել է վազանց կատարի, չնկատելով հանդիպակաց գոտիով սլացող մեքենայի, գուցե արևն է տվել գլխին և այլն։ Բայց փաստը այն է, որ նման դեպքերում ակնհայտ է մեքենաներից մեկի բաժանարար գիծը կտրելու հանգամանքը։ Ու եթե հավելենք այն, որ երկուսն էլ ռուսական արտադրության են եղել, ապա այս պատկերն ամբողջությամբ կանխատեսելի է։ Մինչ նկարահանում էի, ասացին, թե վթարի հետևանքով 7 հոգի մարմնական վնասվածներով տեղափոխվել են հիվանդանոց։ Քիչ անց տեղեկացա նաև սարսափելիի մասին։ Միշտ ասել եմ, եթե կոշիկը բանը հակից ելացալում, չկարծալ հեռախոսահանես։ Տղուն ճանապարհելա բանակ, չէ՞։ Ովոն։ Հա՞։ Հա, հովտեն արա, կարելա ճամփեր դրել, որ գտնում։ Լսեցիք, բացի տեղափոխված 7 վիրավորներից մեկը տեղում մահացել էր։ Ականատեսներն էլ ասում էին, թե մահացածը վերադառնալիս է եղել աշտարակից, ուր գնացել էր որդուն բանակ ճանապարհելու։ Ահավոր է, ժողովուրդ ջան, անգամ չեմ ուզում պատկերացնել որդու վիճակը, որին դեռ 2 տարի ծառայություն է սպասվում, ցավակցություններ եւ զորակցություն մահացածի ընտանիքին։ Երբ այս կամ այն խիստ մասնագիտացված արտադրամասում հրդեհ է բռնկվում, խուսափում են պատճառների մասին որևէ տեղեկատվություն տալուց, կարծելով, որ դրա համար պետք է ունենալ նաև մասնագիտական գիտելիքներ, ասենք քիմիայից կամ ֆիզիկայից։ Նենց չի, որ շատ թույլ եմ, բայց ամեն դեպքում ճիշտը մասնագետների եզրակացությունն է։ Ահա, ասպացիս վկայությունը, Չենգավիթ վարչական շրջանի Արտաշիրյան փողոցի թիվ 72 հասցեում գործող ապակիների խանութ սրահը, որտեղ, ինչպես նշում էր ահա զանգողը, ուժեղ պայթուն էր տեղի ունեցել։ Զգուշ, էտապակները սաղ փախնող ա, զգուշ։ Տեսնում եք, թե ինչ ա կատարվել։ Փաստորեն, ազանգողը խիստ մեղ մեր իր գնահատականներում, պայթունը որն ա, ահա այն ամենը, ինչ մնացել ա մի մեծ խանութից, նույնիսկ փլուզում էլ չես կարող անվանել սա, փրկարարներ, ռշեժներ, շտաբողնության բրիգատներ, իրավապաներ։ Մի քանի ժամ այս փողոցը ամբողջությամբ փակված էր, ու դա բնական էր, հետքերը մաքրելու համար բավականին երկար ժամանակ էր պահանջվում, սակայն, հարցերի հարցը, նկարահանումների ընթացքում դեռևս մնում էր բաց, արդյոք խոշոր պայթունի հետևանքով զոհեր կամ վիրավորներ կան։ Պատը վտանգավոր է, մի հենվի։ Սա Արունն է, հեսա նայ։ Ժողովուրդ ջան, լե սա Արունի վրից էր, Արունի վրից էր։ Դատելով այրան հետքերից, շտաբողնության մի քանի բրիգադներից դուք էլ կարող եք եզրակացնել, որ տուժած մարդիկ կան։ Այո, ու ոչ միայն վիրավոր, այլև ունեցանք զոհ։ Դեպքից 4 օր անց Մերաքաղաքի այրվասկաբանության կենտրոն 2-րդ աստիճանի այրվասկներ ախտորոշմամբ տեղափոխված 29-ամյա Սասուն Հարությունյանը մահացավ։ Հիվանդանոց էր տեղափոխվել նաև նրա եղբայրը, ում կյանքը մեր ունեցած տեղեկություններով բժիշկներին հաջողվել է փրկել։ Ապակիների եւ հայելիների հեղման ու փայլեսման արտադրամասում հնչած պայթյունի գնահատականը կտա նախաքնությունը։ Լոտովը շփրտեց։ 3 հոգեին 3 են եղել ներսը։ Այն մեկին քասես զանգեք շտաբօգնություն։ Իսկ ուլիսի 30-ին կատարվածից անգամ մեկ ամիս անց սարսուռով չհիշել չի լինում։ Աստված իմ, տեսնես ինչ են անում մարդիկ, որ նման կերպ են պատժվում, չնայած պետք չէ մեղք վերցնել ու նման բաներ ասել։ Երևի թե պետք է կոչել ճակատագիր, եւ ահա զանգողը հայտնում էր, որ ներքին Չարբախի 9-րդ փողոցի առաջին տան բակում խոտի դեզ է այրվում։ Անկեղծ ասած չէի ուզում գնալ։ Երևի թե հասկացաք, որ եթե ամեն դեզի այրվելու վերաբերյալ ազանգին արձագանքես, ապա նույնիսկ քնելու ժամանակ չի մնա։ Այդուհանդերձ, ինչ որ բան հուշում էր, որ գնալ է պետք։ Այլակ ջան, արի։ Այլակ։ Այլակ ջան, արի, արի։ Ավելովսն է ընկալի հիվանդան դերակատ չի ասի արդեն հուշում։ Տեսեք հրշեժների դեմքերը։ Հա, ճիշտ է։ Վարվածի ուժեղ խոտ էր գալիս, բայց այդ դեմքերը լարված էին ոչ միայն դրա պատճառով, ինչպես տեսնում եք, մի քանի մետր այն կողմ գետնին դիկա, որի վրա սավան է փռած, դատելով չափերից փոքր էր թվում, ու միայն հետո պիտի տեղեկանայի, որ մահացածը 6-ամյա երեխա է, սարսափել
ու կարկամել էինք։ Լավ, ինչը պետք է լիներ պատճառը, ինչ աստեղ կատարվել հարցերը բոլորիս դեմքի վրա էին դաջված։ Երեխայի մահվան պատճառների մասին որևէ բան ասել չեմ կարող։ Նախնականով երկու վարկածա, կամ ծխից շնչահեղձ է եղել, կամ մայրվել է։ Չկարողացա բացել սավանը, եւ հետո այնպիսի իրավիճակ էր, որ ինչպես արդեն ասացի, բոլորը կարկամած էին։ Ու նաեւ այն պատճառով, որ ինչպես ասացին հավաքվածները, երեխան մահացել էր տատիկի աչքի առաջ, ու նրան եւ երեխայի ծնողների նկարահանումների պահին հոգեբանական աջակցություն էր ցույց տալիս արտակարգ իրավիճակների նախարարության հոգեբանը։ Ժողովուրդ, հետևեք երեխաներին, մեր կյանքի ծաղիկներին, կոկորտս լցվեց, էլ չեմ կարող այլ բան ասել։ Տղեք, քելեք, համոզեք թող։ Փայլատ։ Եկալ եք։ Սամանազատված ճանապարհ, չափ ու ձևանող իրավապաներ, հավաքված մարդիկ, Opel Magnus-ի մեքենայի վնասված առաջամաս։ Նման կադրեր սովորաբար արձանագրվում են վրայերթի ժամանակ, վրայերթ, որը տեղի ունեցավ երեկոյան ժամը 21-ի սահմաններում, Աբովյան քաղաքի հանրապետության փողոցում։ Միամտաբար մոտեցա ճանապարհային ոստիկաններից մեկին, որպեսզի խնդրեի ցույց տար վարորդին, որը եղել է այս մեքենայի ղեկին։ Կողքից է հարված ու նայ։ Էսի սաղ նայ, սաղ է դա։ Ինչ վարորդ, ակազ վայդ սա վրայերթի հեղինակ վարորդը թողել է մեքենան ու ճողոպրել է, ու սա այն 457-րդ զգուշացումներից հետո, որ ուղել ենք վարորդներին, վրայերթից հետո մի փախեք, չէ որ հետնյոնտը կարող էր ողջ լինել, ու առաջին օգնությունը շատ կարևոր է, ի վերջո լինում են դեպքեր, երբ վարքյանների խնդիր է, ու հետո, երբ վրայերթից հետո լքում են դեպքի վայրը, դատարանը շատ ավելի ծանր մեղադրանք առաջադրում ու բերդում մի քանի տարի փտելու հավանականությունը խիստ մեծանում է։ Զմես ապակին ոնց է։ Կողքի ապակին կողքով, կողայնով, կողայնով հարվածը ստաց է։ Ու մինչ քնիչները անհրաժեշտ գործողություններ են կատարում, Աբովյանի բժշկական կենտրոնից ազանգ ստացվեց, որ վրայերթի ենթարկվածը գիտակցության չգալով մահացել է, այսինքն, եթե վարդը չճողոպրեր ու փորձեր վարկյան առաջ հետյոտնին հասցներ հիվանդանոց, գուցե մահվան ելք չարսանագրվեր։ Հետո տեղեկացա, որ ինչ-որ մեկը ներկայացել է ոստիկանության կոտայքի բաժին ու հայտնել, թե ինքն է եղել ղեկին, բայց ոստիկանները կասկած ունեին, ու նրա ասածներն արժանավատ չէին։ Հետ չկա, չէ, չկա, բայց մտնային։ Էսի հողաթափն է իրա, բայց զմն շպրտվել է։ Իսկ հիմա վերջին շաբաթվա ընթացքում տեղի ունեցած երկու դեպքի մասին, որոնք մեծ հասարակական հնչեղություն ստացան։ Սկսենք Վճռապետ դատարանի նախկին նախագահ Արման Մկրտումյանի տան վրա հարցակումից։ Անկեղծ ասած, եթե ինչ-որ մեկը մի քանի ամիս առաջ ասեր, որ նման բան տեղի կունենա, կարող է չհավատայի, չէ հավատա մի պարզ պատճառով, դժվար թե դուխանային հարցակվեին դատական համակարգի որոշիչ ձայն ունեցող Այցյանի ղեկավարի վրա, բայց, ինչպես ամեն բան, այնպես էլ պաշտոնը հավերժ չեն, ինչն էլ հավանաբար արձակել էր զինված երեք ստահակի ձեռքերը։ Ինչպես արդեն ասացի, Մկրտումյանի տան վրա հարցակվողները երեքն են եղել, ու երևի նկատեցիք դիմակավոր ոստիկանի հետևում կապած գլխով մեկին, դա հարցակվողներից մեկն է եղել, բայց մինչև հասնելը այդ դրվագի պետք է մի քանի հանգամանքներ ընդգծեմ։ Նախ, անվտանգության տեսախցիկների անհրաժեշտությունը։ Պարզվում է, հայր և որդի Մկրտումյանները տանը տեղադրված անվտանգության տեսախցիկներով են տեսել, թե ինչպես են զինված երեք ստահակը թռչում պարսպից ու մոտենում տանը։ Տանտերերն անմիջապես դուրս են գալիս, որպեսի դիմավորեն անկոչ հյուրերին, իսկ տղան գոռը գազային ատրճանակով ու լուրջ դիմադրություն ցույց տալիս անկոչ հյուրերին, այնքան լուրջ, որ երկուսը ճողոպրում են, իսկ սրան կարողանում են վնասազերծել։ Երեք մետր դեպի ձախ, դարպասի դիմաց է ձեզ կրված։ Այսեն զենքերով են եղել ու պատկերացրեք, ընկրկել են գազային ատրճանակից։ Ակամա հիշեցի մեր մանկության հայտնի ասացվածներից մեկը. Ավտոմատը ձեռքը տամ, պարսատիկով լարեմ, լրիվ էդ վիճակներ։ Պարզվեց, որ այս ավտոմատից
16 պարկուչ են անկանոն արձակել, որոնցից մեկն այնուամենայնիվ կպել էր հայր Մկրտումյանին, ու մինչ դեպքի վայր հասնելը նրան տեղափոխել էին հիվանդանոց։ Պարզվեց նաև, որ վնասաղ զերծվածը Գյումրիի բնակիչ 42-ամյա Հովանես Ռիժենկոն է, ով 20 առաջ է Ռուսաստանից վերադարձել Հայաստան, նա սպորտմեն է։ Մինչ տեսանյութը պատրաստվում էր, տեղեկացանք, որ ոստիկանության կոտայքի մարզային վարչությունն են բերման ենթարկել Արարատի մարզի Մարմարաշեն գյուղի բնակիչ 33-ամյա Մայիս Մկրտչյանին։ Վերջինս նույնպես կասկածվում է Մկրտումյանների ընտանիքի նկատմամբ կատարած ավազակային հարձակման մեջ, և աներկելի ապացույցների ճշմարտության տակ նա ոստիկաններին և քնիչներին է ներկայացել հանցագործության գործիք ԱԿՄ տիպի 7-62 մմ տրամաչափի ինքնաձիգը, որը լիսկավորված է եղել, ինչպես նաև թաքստոցից ներկայացրել է հանցագործության գործիք հանդիսացող Մակարով տիպի ատրճանակը, որը նույնպես լիսկավորված է եղել 6 փամփուշտով։ Մեզ հայտի դարձավ նաև, որ Մայիս Մկրտչյանը աշխատում է ոստիկանության Երևան քաղաքի վարչության Էրեբունու բաժնի հերթապահմասում որպես ավագ, իսկ երրորդ կասկածյալը, որը որոնվում է Մայիս Մկրտչյանի աներն է, նրա համագյուղացի 49-ամյա Գագիկ Դանոյանն է, ով նախկինում աշխատել է ազգային ժողովի նախկին պատգամավոր Յուվեցի Կարո մակամվամբ Կարո Կարապետյանի թիկնապահ։ Ինչ ես անհրաժեշտ դերից։ Եվ վերջում մի վթարի մասին, որը թերևս ամենասարսափելի երազներում դժվար է տեսնել, մինչև հիմա այդ 07-ը աչքիս առաջա, ու թերևս շնորհակալություն հայտնեմ Բարսյալին, որ չհասցրեցի նկարահանել նրա մեջ գտնվածներին, ճիշտ է, ահազանգող ասել էր, որ վթարն այնքան ուժգին է եղել, որ 2 զոհ, բայց մինչև վերջեր պատկերացնում, թե ինչ վիճակում էի հայտնաբերելու այդ 07-ը, իսկ սկզբանե ասեմ, որ զերծ կմնամ որևէ գնահատական տալուց, քանի որ ինչպես նշեց Վահե Ղազարյանը, վիշտը շատ մեծ է, ու պետք չէ նորից ցավը մորմոքել։ 07-ը այսինքն բախվել է սրան։ Սրանախպե կայանված այն 07-ի տեղը մի քիչ էսքոն ֆուրն է եղել։ Մտել է ֆուրի տակ, ֆուրը կայանված է։ Ինչպես տեսնում եք, մեքենայից ոչինչ չի մնացել, ու մեծ հույսեր ունենք, որ գոնե ինչ-որ մեկը փրկված կլինի, չնայած պատկերացնում ենք, որ սկզբում այս Opel-ի հետ բախվելուց վերացական համարանիշներով ֆուրի հետնամաս մխրճվելուց հետո դրա հավանականությունը բավականին նվազ է, ցավոք այդպես էլ եղավ, 07-ում գտնված 4 հոգին էլ մահացան, առանց կասկածի կարող ասել, որ Քարակերտից Գյումրի տանող ճանապարհին կատարված վերջին 6 ամիսների ամենադաժան վթարն է, բայց երբ տեղեկացանք, թե ովքեր էին այդ 4-ը, կոկորդներս չորացան։ Որեսիկի լարաջ է լրիվ։ Եթե ոչ մաշին։ Ոյ դրուկ մաշին ադա, ադա դոկումենտ, սախոկա, կատորի միս դել եմ, նտամուշնի, ես է բարձացուկ է, ոստով ասմիում թե, ասմանիում եմ։ Պարզվում է, մասսացները հայր ու որդիներ են, 42-ամյա Մարատ, 15-ամյա Արթուր, 14-ամյա Վահան և 7-ամյա Արգիշտի Արսենյանները, ահավորը, ուղակի խոսքեր չեմ գտնում ասելու, չորացավ մի ամբողջ օջախ, անգամ մեծ ցանկության դեպքում էլ հնարավոր չէ պատկերացնել այն ցավը, որ ապրում է տանկինը, բարերը իրոք այստեղ ավելորդ են։ Էսի քիպ մեջ տեղն էր մտել ֆուրի։ Միջև ֆուրին բախվել է, բախվեց ձեր մեքենային։ Հա, հենց ընդ է, մի քիչ միջևի հարում։ Գագիկ Շամշան, Սուրանքյուն։ Եվ վերջում նշեմ, որ Սուրանկյան թեժգծի հեռախոսահամարը փոխվել է։ Այսու հետ ամեն 2 շաբթի ժամը 12-ից 14-ը մեզ կարող եք զանգահարել 077 366 277 հեռախոսահամարով։ Այսքանը, գործով զորանանք և առողջ հոգով ու լուսավոր մտքով առաջ շարժվենք։ Կհանդիպենք սեպտեմբերի 9-ին ժամը 22-ին, Աստծո սերը բոլորիս հետ։